ընդհանրապես ավտոմեքենան է փոխադրելով հարցը չի լուծվում։ Օպտիմալացումը պետք է մի գաղափարախոսություն օպտիմա։ Նպատակը ո՞րն է օպտիմա։ Ավտոմեքենա քչացնելն է նպատակը։ Դա այդպիսի նպատակ չի դրվում։ Զորավար օպտիմալացում, երբ որ ասում են, դա նշանակում է կառավարման օպտիմալ համակարգ, երբ որ դու ավելի քիչ ռեսուրսներով անում ես, այսպես ասենք, օգտակար գործողության գործակիցը շատ բարձրացնում ես կառավարության գործունեության, այսինքն այդ գործունեության արդյունքում դու տեսնում ես, ասենք, բարեկեցության բարձրացում, դու տեսնում ես քաղաքացիների բավարարվածություն մատուցված ծառայություններից։ Պետք է խնդիրը այդպես դրվի։ Միգուցե ասեմ, որ ռազմավարության մեջ այդ խնդիրը դրված է ինչ որ տեղ, դա կբերի օպտիմալացման, այսպես ոչված բարի անգլերեն ինտեգրիտի բառը կա, բարեվարկության, մենք ասում ենք օրինավոր պետական հանրային ծառայողի դասի ձևավորում, սա հիմնական խնդիրն է հնչացել այս ռազմավարության։ Հենց դրանից պետք է բխի օպտիմալացումը, ոչ թե ավտոմեքենաների թիվը կրճատելու։ Երբ որ բարեվարկություն ունենա հանրային ծառայող, դա ամենալավ օպտիմալացումը կլինի։ Առաջին մենք սպասում։ Ինչ վերաբերում է երկրորդ, ձեր ասած, երկու